ջան, հիմա ես ձեզ կներկայացնեմ մեր հայկական ջինսեր արտադրող ընկերության հետ։ Նայեք, Զաքարյան ջինսն է։ Այս խանութը կոնկրետ գտնվում է Սայաթ-Նովայի վրա։ Իրենք նաև ունեն տարբեր քաղաքներում մեր Հայաստանում խանութներ։ Բարև ձեզ։ Կներկայացնեք ձեր արտադրանքը։ Արտադրանքը հայկական է, Գյումրիում է գտնվում։ Արտադրամասը։ Նայեք, սա ձեռքի աշխատանք է ամբողջովին։ Այո, մեկական օրինակով։ Հատկության դեպքում պատվեր ենք վերցնում ըստ չափսերով։ Այսի օնակարժի 27,000 դրամ։ Սյուրատուկ, սենց աշխատանքներ են։ Ինչ արժե ես տարբերակը? 50,000 դրամ։ Ասի, ժողովության ձեռքի աշխատանքը դրամատանք։ Իսկ նման տարբերակ առանց ձեռքի աշխատանքի ինչ արժե? 25,000 դրամ։ 25,000 դրամ։ Դրանց վրա 50% չէ։ Շատ մեծ տեսականի կա, շատ գովելի է ու զարմանալի է ըստ ինձ։ Ես ոքեր Տերապչյան Զաքարյան ջինսն է։ Ես գիտեմ, որ կտորը ներմուծվում է Իտալիայից, այո։ Դիզայներն են տարածվել։ Իսկ մաչելի տարբերակները, տաբատները, օրինակ, ինչ արժեքից են։ 10,000 դրամից։ Չէ, 18,000 մեկ մոդելի արժեք։ Ելի մի յուրատուկ նայեք ինչ սիրում ջինսը։ Սա 30,000 է, որովհետև ձեռքի աշխատանք է։ Այս ինչ զախչեր են, 50%։ Ամբողջ է տեսական է, 50% զախչեր։ Օրինակ ես ինչ արժի։ 6,000 դրամ, 12,000-ից։ 6,000 դրամ ընդամենը։ Տեսեք։ Նայենք էլ ինչ կա։ Այստեղ էլի ուրիշ ձեռքի աշխատանքներ ենք տեսնում։ Այս մեկն էլ ինչ-որ ինձ հետաքրքիր է լինած, նայենք, հա։ Ուֆ, ի՞նչ բոյով աղջիկ պետք է լինի։ Շատ հետաքրքիր է, ես ինչ արժեր։ 29,000 դրամ։ Ուհ։ Նաև ունենք այսպիսի տարբերակներ, նայենք։ Շատ սիրում եմ։ Այսպեսի տարբերակներ, այսպես, այս նուրը մի հատ պետք է անենք։ Ես ինչ արժի։ Սա 250,000 պետք է որ լինի։ Իսկ դուք ունեք 50,000, իսկ դուք ունեք կայք, չէ, որտեղ կարող են պատվիրել մարդիկ։ Զաքարյան, Թոմգրեն, եւ Ֆիզիկանիչում եւ Ինստագրամում Զաքարյան Գուբերիեջը։ Ուր Զաքարյան գրում են, գիտեք, բերում են տարբեր խանութներ։ Դե չէ, մեր լոգոտիպը, եթե նշեք, լոգոտիպը։ Ընդեղ բերում ա, օրինակ, ապարանում խանութ ունեք, Կարտաշատում ու իրանց էջերն է կարող ա բերի, էլի։ Ասեք, հա, մի անգամից որտեղ կան խանութներ։ Ունենք Երևանում Սայաթ-Նովայի 23։ Հա, դա որտեղ հիմա ես եմ։ Այո։ Երևան մոլ։ Դա Երևանում։ Ամբողջ Հայաստանում, անգամ Արցախում կա, ես գիտեմ։ Այո, Ստեփանակերտում։ Ստեղ տղաների հատվածն է, դեռ ցույց տամ նմանակ։ Այսին վրային օրինակ, այսպեսի հագուստը ունի։ Այսի ինչ արժեր, այսօր ին վրային 10,000 դրամ։ Եթե ունենք 10% զեղչ, այսօր 3 վերջացավ 10% ամբողջ տեսականը։ Ու հայտարարում եք, հա, այն ժամանակա ժամանակ եթե այնտեղ չեր լինում։ Իսկ եթե մարդը ցանկանում է դրսից պատվիրի, կա նման հնարավորություն։ Դրսից նկատնե կայքով։ Ավելի երկրից դուրս։ Այո, այլ երկրից։ Եթե իր չափսերը ինքը վստահ է, որ իր չափսերով է, ճիշտ։ Սովորաբար լավ կլինի, որ գան փորձեն, ընդրան ու արդեն պատվիրը կվերցնենք։
պիջակի նկատի ունեմ, թե շալվարի, տաբատի, թե մատանելի։ Իսկ եթե կոնկրետ տեսնում ա նկարները, որ ասում ես եմ ուզում, հնարություն կա առաքման կամ նույն Հայաստանի մեջ առաքումը։ Չէ, կա, հնարություն կա առաքման։ Ստեղ էլի մի հատ բան կա, այսի տղաների օրինակ, չգիտեմ ով գնահատում ա, հաստատ կհակնի, թե ես սենց բաներ չեմ հակնում իհարկե։ Բայց ով սենց մոդնի շորեր հակնում, տիպա, կարա, լինեք, ինչ լավնա։ Այսպեսի տարբերակներ, այս ինչ արժի, հա, այս ինչ արժի օրինակ։ Տասնվեց հազար։ Ու 8000 այսինք։ Այ։ Շատ լավ, մաչելի գներ են ժողովրդին, այնպեսով նայեք, իմացեք։ Այս գույները ես հավանեցի օրինակ, ես ընդհանրապես դες ջինս չեմ ակնում, բայց այդ դրանցից կարելի էր։ Մեկ էլ ես մեկ էր, ոնց որ հետաքրքիր։ Ես էլ հետաքրքիր լավնա։ Ես ինչ արժի։ Տասնվեց հազար, եսի առանց տեղ չի ուղակի, ամեն դեպքում հաստատ արժի, եթե գիտեք, որ նամանավանդ իտալական կտորը հաստատ արժի։ Նաև ժողովրդյան, նաև այստեղ կա կատալոգ, որտեղ դուք կարող եք պատվիրել ձեր զատ տեսակը, ձերքի աշխատանքը։ Իստեղ գները կան։ Չէ, արժեքները այստեղ չկան։ Պետք է մոտենան այստեղ, այս պատվերի համար։ Հա, կայքով էլ կարող են պատվիրել։ Նայեք ինչ տեսականիներ են։ Ցանկացած իրենց առաջարկած նկարը, ոչ միայն դա։ Հա, անգամ տենց։ Իսկ ինչքան ժամանակ է տևում այս պատվերը կատարելու։ 5-ից 7 օրվա ընթացքում պատրաստվում ենք։ Այնպես որ իմացեք ժողովուրդ ջան, հայկական ջինսերի խանութ կա Հայաստանում, Զաքարյան է կոչվում, սա կոնկրետ Սայաթ Նովա փողոցում է, կա նաև Երևան մոլում, Արցախում, Գյումրիում, Արտաշատում, Ապարանում, համեցեք, ընտրենք մերը, հայկականը, աջակցենք մեր տեղական արտադրողներին։